խնդիր է, չունի, այսպես ասած, ключевой դերակատարում, հա։ Այսինքն ցուցակում էլ չկա։ Չէ, ցուցակում կա։ Կա, բայց ասենք բան չի, էլի, ասենք տասնյակում չի, ամեն դեպքում, ինչ եմ ուզում ասել, որ հային չի սազում, նման վարքագիծ չի սազում, երկու անչափահասի կողքից կտրել և տանել Երևան և կապ չունենա նա իր ընտանիքի հետ, դա խստիվ դատապարտելի է, չի սազում մեզ, դուք դրա համարժեք պատասխան հենց իմ կողմից եք ստանալու են։ Հարգելի լրատվամիջոցներ, ես ուզում հայտարարություն անել մամուլի համար և իրավապաշտպան կազմակերպությունների համար։ Մենք այս քայլը Նիկոլ Փաշինյանի կողմից գնահատում ենք որպես քաղաքական խոչընդոտներ առաջացնելու փորձ, դատապարտում ենք այս գործողությունները, այս խայտառակ գործողությունները, քիչ առաջ դուք տեղեկացաք, որ անչափահաս երեխաների մորը տարել են Երևան, ընդ որում հասկանալի չէ, թե հատկապես ինչին Երևան տարել, այստեղ ինչ-որ բան չի կարող պարզել։ Այս պահին դուք հիմա տեսնում եք, որ այսպես կոչված քննչական գործողություններ են իրականացվում մեր գրասենյակում, մեր գրասենյակի կազմակերպչական մասով ներգրավված աշխատակից Արա Կոստանյանի հետ, և մենք սա համարում ենք կոնկրետ քաղաքական հետապնդում և խոչընդոտում, հատկապես այսօրվա մեր հանրահավաքից առաջ, և գյումրեցիներին ես կխնդրեի և կոչ կանեի իրենց պատասխանը ուղղակի այս ամեն ինչին տալ, ներկա գտնվելով մեր հանրահավաքին և շատ կոնկրետ արձագանքելով այս խայտառակությանը, որ հիմա մենք տեսնում ենք։ Անկեղծ ասած, չգիտեմ, տեխնիկական մասով մեր Արան է զբաղվում, նույնիսկ ես չեմ բացառում, որ ինչ-որ բաներ գողանան ու տանեն մեր մոտից, այսինքն ձայն, դինամիկներ, տեխնիկական սարքեր, ամեն ինչ հնարավոր է, բայց անկախ ամեն ինչից մենք հավաքվելու ենք և մեր տեսակետը ներկայացնել, որ Նիկոլ Փաշինյանը շատ կոնկրետ մտավախություն ունի, որ Գյումրիում իշխանազավթումից հետո չի կարողանալու դա պահել, դա մարսել, այդ ապօրինությունը, որ տեղի է ունեցել, չի կարողանալու մինչև վերջ տանել, դրա համար այսպիսի քայլերի է գնում։ Շատ ծիծաղելի է, որ երիտասարդներին են նույնիսկ գնում խուզարկում, ովքեր ընդամենը ակցիաների են մասնակցում։ Այս պահին նաև թույլ չեն տալիս, որպեսզի ազգային ժողովի պատգամավորը մտնի ներս և հասկանա, թե ինչ քննչական գործողություններ են իրականացվում։ Մենք կոչ ենք անում մեր բոլոր քաղաքացիներին, համակիրներին անպայման արձանագրել այս խայտառակությանը, սա բառից բուն իմաստով խայտառակություն է, և Նիկոլ Փաշինյանը կոնկրետ քաղաքական խոչընդոտներ է իրականացնում մեզ համար, իսկ քաղաքացիական պայմանագիրը, որ ասում են մենք օրենքով և այլն, մենք տեսնում ենք իրենց իրական Բայց իրավունք ունեն բոլոր համակիրները, ովքեր հիմա ինչ-որ եթերում հետևում են, որևէ մեկին, եթե հիմա խուզարկության են կանչում, անպայման մեզ իմաց տվեք, որովհետև դա այնպիսի համատարած բնույթ է կրել, որ մենք ուղղակի չենք հասցնում արձագանքել այս ամեն ինչին։ Ժողովուրդ ջան, օնլայնով հետևում եք ինձ և ուղարկում եք մեսիջները իմ հեռախոսահամարին, որ մենք տեղեկանանք, թե ում տուն են մտել, ինչ են արել, ուր են տարել։ Սա ուղղակի պարալիզացման գործընթաց է, առավոտը ժամը 7-ից սկսած քննչական գործողություններ են իրականացվում և մենք ուղղակի ֆիզիկապես չենք հասցնում մեր թիմակիցների հետևից, այս պահին էլ գրասենյակում է սա իրականացվում։ Մի խոսքով սա է, եթե այսպիսի ընտրություններ են տեղի ունենալու, սրանք արդեն ընտրություն չեն դառնում, բայց սա նաև պետք է ազդակ լինի բոլորին, որ այս մարդիկ անհանգստացած են, այս մարդիկ ջղաձգված են և հասկանում են, որ հողը ոտքերի տակից գնում է, ինչքան էլ լցոնումներ անեն, ինչքան էլ բերեն մարդկանց գրանցեն, պարզվի, որ այս ընթացքում 3000-ով ավելացել է Գյումրիում ընտրողների թիվը, ինչքան էլ փորձեն այդ շրջիկ խմբերը աշխատացնել, ինչքան էլ փորձեն իրենց գործողությունները անել, հասկանում են, որ 50%-ից ավելի չեն հավաքելու իրենց դրածոներով հանդերձ։ Դրա համար էլ այսպիսի գործողությունների են գնում, բայց ես կարծում եմ հակառակ էֆեկտն է ունենալու։ Սա բացի քաղաքական հետապնդումից նաև ես հիմարություն եմ գնահատում իրենց կողմից։ Մնացածը արդեն գյումրեցիների ձեռքում է, թող իրենք որոշեն։ Շնորհակալություն։ Պատգամավորը մտան ներս։ Չէ, չթողեցին պատգամավորին։ Չեն թողնում։ Չեն թողնում։ Բայց ինչ իրավունք ունեն իրանք ձեզ խոչընդոտելու, որովհետև ես կխնդրեմ մեկնաբանություններ տաք, հա։ Մեկ վայրկյան, որ մեր կամերան միանում է։ Հա, Հա, խնդրեմ, ջան, մի կայնեք դեմը։ Անդո ջան, փակել։ Ձեզ ինչ մեկնաբանություն Ոստիկանության տվյալ գոհացում ասում որ պատմում ու ներս մտնելու ցանկություն կտրել որ ինչ է իրոք բադարվում Մայր Հայաստան գրասենյակում, բայց քննիչից թույլտվություն հարցրեցին ու քննիչ ուղղակի մերժեց, ասաց չի կարելի։ Ունեն իրավունք։ Ինչի բանկի մասն է, այսպես ամեն ինչը կարծում եմ ապօրինի գործողություններ կատարում ընտրություններից երկու օր առաջ։ Եվ նույնը երեկ Վարդան Ղուկասյանի նկատմամբ այդ ձայնազերծության տարածվելը, այսօր Մայր Հայաստան վաղը հաստատ համոզված եմ մյուս ընդդիմադիր թեկնածուների հանդեպ նույնը կիրառելու, որտեղ պարտվելու արդեն հոտ զգացել են ու ժամանակն է այս բռնապետական դավաճանական իշխանություններին արդեն քշելու վերջացնել։ Հայ ժողովուրդը Հայաստանում իրավունք ունի լավ ապրելու ու ազգային պետություն կերտելու։ Ինչով եք պայմանավորում այս բոլոր գործողությունները, որոնք այս ընթացքում ընդդիմադիրների նկատմամբ են կիրառվում։ Ուրիշ մեթոդով չեն կարա, որովհետև գիտեք, իրանք պատրաստ չեն լուրջ պայքար մղել, ազնիվ պայքար մղել ու այս ձևաչափով են փորձելու ընդդիմադիրների դեմ պայքար, որովհետև իրոք զգալով օրորի ինչ է կատարվում Գյումրիում, վարկանիշը ընդդիմադիր կուսակցությունների, դաշինքների արդեն անցել են այս բռնի մեթոդին։ Իրավապահ մարմիններն ուղղակի օգտագործում են անձնական խնդիրներ լուծելու համար, ուրիշ ոչինչ։ Շարունակում եմ։ Այս պահին անկեղծ ասած ամբողջական տեղեկություն չունեմ, թե մեր թիմակիցներից Շարունակում եմ ուղիղ եթերը Մայր Հայաստանի նախընտրական շտաբից։ Ինչպես տեղեկացաք արդեն, քրեական ոստիկանությունը առավոտ շուտ մտեր խուզարկություն է իրականացնում, հետո տեղեկացանք, որ մեր երիտասարդ համակիրներից երիտասարդ կին Էմմա Գրիգորյանին կարելի է ասել գողացել են, կոռուպցիոն ոստիկանությունն է, ինչ է, չգիտեմ ինչ կառույց են ստեղծել, տարել են Երևան, ինչ-ինչ քննչական գործողություններ, չգիտեմ ինչ իրական, ինչ են տարել Երևան։ Դե ասենք սա արդեն երևի խելագարության կանխավարկած է, ոչ թե ասենք իրավական պետությանը հարիր ինչ-որ մի դրսևորում։ Ասենք հասկանում եք ինչ է կատարվում։ Իշխանությունը արդեն այնքան է իրար խառնվել, որ ոստիկանությանը, այսպես գյումրեցիք կասեն, ապաշքյարա գործիք դարձրած, ուղարկում է, ասենք, ընդդիմադիր շտաբ պարալիզացնելու աշխատանքը շտաբի ու այսօր ժամը 5-ի մենք մեծ հավաք ունենք Աբովյան փողոցում հանրահավաք, եւ այդ հանրահավաքն են ուզում պարալիզացնել, որպեսզի Մայր Հայաստանը իր եզրափակիչ հանրահավաքը չանի, հետո շտաբի աշխատանքները, սա ուղղակի բռնապետական բիրտ, ասենք այն, որ Նիկոլ Փաշինյանը ասում է ժողովրդավարական բաստիոն, ժողովրդավարական պոստիոն, սա ուղղակի, ասենք, չգիտեմ, անասնաֆերմա, կոնցլագեր, օրելի 1984-ն է այստեղ։ Այսինքն, այն դիտորդական առաքելությունները, միջազգային կազմակերպությունները ինչպես են արձագանքելու այս խայտառակությանը, այս խայտառակ իրավիճակին, երբ, ասենք, ոստիկանությունը կոնկրետ ընտրությունների ժամանակ օգտագործում է որպես գործիք Նիկոլ Փաշինյանի համար մրցակից թեկնածուներին պարալիզացնելու։ Սա ինչի մասին է խոսում։ Այսինքն, այստեղ մեկնաբանելու բան էլ կա, դե։ Այն ինչը որ Մենք պետք է փաստենք, որ ապրում ենք բռնապետական, լկտի բռնապետական ռեժիմի ներքո։ Նիկոլ Փաշինյան, ուղղակի ամոթ։ Ամոթ ձեզ ու ձեր գործողություններին։ Երիտասարդ կնոջը, դուք մանկահասակ երեխաների մորը Ինչպես եք մտնում տանից ձերբակալում, տանում Երևան։ Այսինքն դրանով ինչ ես ուզում ապացուցել։ Մարդը իր տնից տեսնում է, որ մեր երթը գալիս է դեպի փողոց, լսում է մեր երաժշտության ձայնը, կիսա հագնվել դուրս է գալիս, որպեսզի միանա մեր երթին։ Այդպիսի բան հազվադեպ է լինում։ Չեն սիրում մարդկանց համախմբումը, չեն սիրում համախմբվածությունը, սերը, միշտ պիտի բաժանել, պարապել, սև-սպիտակ, արցախցի։ Մեր շտաբում Կարեն Սիմոնյանը պարբերաբար լրագրողներին մեկնաբանություններ է տալիս։ Հավաքվել են համակիրները, լրագրողները, ցույց տալ։ Մենք չունենք այդ խնդիրը դրա նրա առջև, բերենք մենք փայտիկին տեղավորենք։ Կա մասնագետ, ուրեմն մենք պիտի մեր ձեռքով ոտքով գնանք իրենց բնակարաններից հանենք, բերենք, որ օգտագործենք դրանք, իրենց խելքը շինենք, վիշապ։ Այսքան բանից հետո նույն մարդը է ինչ արել։ Հարգելի մարդ, դրան աշխատակից է։ Գնացեք, մեր մոտ չկա նման բան, որ մենք բաժանումների փորձեր անենք, ասենք, մերը չի։ Կա, կադրերում ենք անել բաժանումները։ Երբ որ քաղաքացիական պայմանագրի կուսակցության ներսից այսպես են ցույց տալիս մեզ, ամբողջ երիտասարդները ողջունում են իրար, ձեռքի ափով, սրտեր են ցույց տալիս, որ մենք գյումրեցիներով Անկեղծ ես չգիտեմ։ մերը պետք է պահենք։ Մի կոնկրետ է, Երևանից եկել։ Ինչ զապիս է։ Ծրագիր է, գաղափարը լավն է, եթե օգտագործել տալիս, մենք երբեք չենք ասել։ Բազարային կուսակցություն, ձայները փոխած, Մենք շատ աշխատել։ Բացի աստիճան Հա, երևի։ Այս ժողովրդի գիտակցաբար են անում այս ամենը, ինչը տեղի ունենում է դեպի, մնացածները մեր համար ոչ մի թշնամանք, ոչ մի բան չունեն։ Նայեք, արդեն տեղական ժամանակա պարալիզացել է մարդկանց աշխատանքը։ Աբո ասա, կարող է ես բան անեմ մի հատ ինտերվյու տամ, թե չէ։ Ակնկալել, որ այս նույն վիճակը դիրքը Եթե ես կինոյի սցենարի մեջ այդպիսի բաներ Կողքից եւ այլ, դե երթի ժամանակ շոկան պապ էի ասում, բան կապեին ակտավորել, բայց մենք որոշեցինք, որ չէ, պետք է տանենք Տուգանանի հրապարակ, խնդիրներ առաջացնել։ Մենք մարդ ուղարկենք, որ հասկանան ինչ պետք է։ Այսինքն, Նարեկ, քանի ժամն է խուզարկությունը, ժամը քանիսից։ Ես առաջ հանգստացել եմ 9-ից 9-ին պակաս 10, 15։ Հա, մոտավորապես, այսինքն ժամը 8-ից մոտավորապես շտաբի աշխատանքները պարալիզացված են։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը իր ոստիկաններին ուղարկել է պարալիզացնելու Մայր Հայաստանի շտաբի աշխատանքները, հաջողությամբ պարալիզացրել են, ասեմ, մոտ 2 ժամ շտաբը պարալիզացված է, կարևոր ընտրություններից առաջ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, ձեր մեկնաբանություններն էլ տաք։ Դերենիկ Մալխասյանն ես ասեմ, որ մեր ցուցակի երկրորդ համարն է, նախկին լրագրող, եւ հիմա ձեր մեկնաբանությունները։ Սա ուղղակի խայտառակություն է, Նիկոլ Փաշինյանը սրանով ցույց է տալիս, որ ջղաձգումների մեջ է, ինքը հաստատ հասկանում է, որ պարտվել է Գյումրու ընտրություններում եւ ամեն ինչ անում է իրավիճակը փրկելու համար եւ ինչպես միշտ ոստիկանությանը օգտագործում է բիրտ գործիք հիմնական մրցակից թեկնածուների վրա ճնշումներ գործադրելու համար, եւ հիմա ուղարկել է Մայր Հայաստանի շտաբ, որպեսզի պարալիզացնեն մեր աշխատանքները եւ հաջողությամբ 2 ժամ պարալիզացրել են արդեն, բայց Ավելին, առավոտյան ժամը 7-ից Արայից տունն են եղել, ահա, դե հետո եկել են այստեղ։ Տևական ժամանակ արդեն մի քանի ժամ պարալիզացրել են Մայր Հայաստանի շտաբի աշխատանքները։ Մենք այսօր կարևոր հավաք ունենք Աբովյան փողոցում ժամը 5-ին, մեր եզրափակիչ հանրահավաքներ, եւ իրենք դրել պարալիզացրել են այդ ամենը։ Երևի ուզում են, որ այդ հանրահավաքը չկայանա, Մայր Հայաստանը կազմաքանդվի, հա, շտաբի աշխատանքները, որ իրենք մի քանի ձայն ավել, չգիտեմ ինչ անեն, էլի, ու լկտիության գագաթներն են, որ երիտասարդ կնոջը մանկահասակ երեխաների մոտից ձերբակալում տանում են Երևան, այնտեղ ինչ-ինչ հարցաքննություն իրականացնելու համար։ Սա, չգիտեմ, սա բռնապետություն է, կոնցլագեր։ Կարեն, մենք ունենք տեղեկություններ էմայից, ուր են տարել, ինչ են Այս պահին մեր իրավաբանները և պատգամավոր Արեգնազ Մանուկյանը գնացել են ամեն մեկը մի բաժանմունք հակակոռուպցիոն, որպեսզի պարզաբանեն ինչ է տեղի ունեցել և ի վերջո որտեղ է Էմմա Գրիգորյանը։ Այսինքն չգիտենք էլ, հա, ուր են տարել։ Այս պահին չգիտենք, ասել են հակակոռուպցիոն, երկու անչափահասի, անչափահաս երեխաների աչքի առաջ, միանգամից պես ավտոն տարել են։ Տունը շոկի մեջ է, երեխաները լաց են լինում։ Էս ինչ է սա։ Գոնե տղամարդկանց տարեք, հա։ Կանանց տանելով ինչ եք ուզում, էլ երկու անչափահաս երեխու դիմաց եք։ Այսինքն այդ գործողությունները, ձերբակալությունը, բան անչափահաս երեխեքի մոտ, հա։ Այո, երեխեքին ստրեսի են ենթարկել։ Իրանք չեն հասկանում երեխեն ինչ բան է, չեն։ Նուշելի չեն ընդունում, որ այդ երեխան կարող է վաղը մեծանա այդ ստրեսի պատճառով լուրջ խնդիրների առաջ կանգնի։ Չէ, դա բաց է, բարոյական չի այդ ամեն ինչը, էլի նման։ Դե բարոյական բան չի, բայց առաջի հերթին տանողը երեխա չունի, չի մտածում, որ այդ երեխեք կարող է ստրեսի ենթարկվել։ Կոչ եմ անում ևս մեկ անգամ բոլոր գյումրեցիներին 17:00-ին Աբովյան փողոցում տիկնիկայինի հարևանությամբ միանան մեր կազմակերպած հավաքին և հենց այնտեղ տանք են գնահատականը, որը արժանի է այս իշխանությունը։ Այդ դեպքը հատկապես Այ, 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 այ։ Այսինքն նույնիսկ մեկնաբանելու բան չկա, էլի, այնքան շատ բացահայտ են սրանք աշխատում, արդեն չեն էլ թաքցնում, հա, որ բացահայտ բռնաճնշումների են դիպում, բացահայտ ոստիկանությանը օգտագործում են ընտրապայքարում, այսինքն այս ընտրություններին ոստիկանությունը օրինականություն, կարգ կանոն պաշտպանելու փոխարեն օգտագործում է Նիկոլ Փաշինյանի ջանքերով ընդդիմադիրներին լռեցնելու, գաղտնալսել կամ գաղտնալսել, չգիտեմ։ Այսինքն իրենք խոստովանում են, որ ինչ որ մի կառույց գաղտնալսում է ու այդ կառույցը որը կարող է լինել, որ քաղաքացիներին կարողանա գաղտնալսել։ Ու այդ գաղտնալսումները հայտնվում են Նիկոլ Փաշինյանին ՔՊ-ին ենթակա կայքերում կամ ինչ որ սոցիալական էջերում։ Դա ինչպես կարող է լինել, այսինքն որ երկրում հանկարծ բացահայտվի, որ ինչ որ մի կառույց գաղտնալսում է քաղաքացիներին, հետո դրանք հայտնվում են իշխանամերձ կամ իշխանապատկան լրատվամիջոցներում, դա ինչ հետևանք կարող էր ունենալ։ Պատկերացնում եք, այդքան իրեն սիրելի Եվրոպայում, եթե նման որևէ երկրում նման բան լիներ, իշխանության ուղղակի կքշեին երկու րոպեվա ընթացքում։ Իսկ այստեղ Նիկոլ Փաշինյանը բանը գոռգռալով, որ դեմոկրատական բաստիոն, դեմոկրատական բաստիոն ման է գալիս։ Հիմա քրեական ոստիկանությունը Մայր Հայաստանի շտաբում է։ Չգիտեմ ինչ որ քննչական գործողություններ են իրականացնում, ազգային ժողովի պատգամավորին թույլ չտվեցին ներս մտնել։ Առավոտ շուտ գնացել են մեր շտաբի պետ Արա Ոսկանյանի բնակարան, հետո եկել են այստեղ։ Անդոնը չի հասցրել Ինքն է պատասխանատուն այդ տարածքների, ինչ իրավունքով։ Շտաբի պետ իրավունք չունի այդ բանալիներին ձեռք տա։ Ինչ բանլիկ են վերցրել։ Ինչի կուտաք։ Բաման կտանեն։ Չեմ կարող մի ես։